Ընտրական տեղամաս ժամանեց Գյումրի գործող քաղաքապետ Բալասանյան Դաշինքի ցուցակը գլխավորող Սամվել Բալասանյան այս պահին նա իր քաղաքացիական պարտքն է կատարում այստեղ ամասում նշեմ որ բավականին մեծ թվով լրատվամիջոցներ են այս պահին այստեղ հետևում Բալասանյան Դաշինքի ղեկավար Դաշինքի ցուցակը գլխավորող Սամվել Բալասանյանի քվեարկությանը քվեարկությունից հետո մենք կզրուցենք եւ կփորձենք ստանալ որոշակի հարցերի պատասխաններ։ Նշեմ, որ առավոտյան Գյումրիում բացվել է 82 տեղամասեր, Գյումրին ունի շուրջ 126,000 ընտրող, այս պահին կան տեղեկություններ որոշակի խախտումների մասին, այդ մասին մենք հետագա թողարկումներում կանդրադառնանք, նաև նշեմ, որ իր քաղաքացիական պարտքը այսօր կատարեց նաև Բարգավաճ Հայաստան կուսակցության ցուցակը գլխավորող Վարդևան Գրիգորյանը, ինչպես նաև այս պահին իր քաղաքացիական պարտքն է կատարում դաշնակցության ցուցակը գլխավորող Աշոտ Կուրխինյանը։ Այս պահին հետևենք Գյումրիի գործող քաղաքապետ Բալասանյան Դաշինքի ցուցակը գլխավորող Սամվել Բալասանյանի քվեարկությանը, որից հետո նաև փորձենք որոշակի հարցերի պատասխաններ ստանալ։ Որտեղից տարբեր ընտրատեղամասերից Հա ինչ են անում ընտրակաշակի բաժանման մասին ահազանգեր Դե եթե այդպեսի բան կա անմիջապես դիմեք քանին ներքին գործեր անմիջապես որովհետև քրորեն բաժելի է Ես նման բան չգիտեմ ուղղակի ճիշտ ասած զարմանալի է ինձ համար իշխանություններին են քննադատում ընտրակաշակ բաժանելու համար ընտակարակը ես այսօր մենք որևէ քննիչ չունենք որ մենք որևէ դրա խախտում անենք ես ուրեմն հորդորել եմ բոլոր նաև 11-10 կուսակցություններին որ որևէ խախտում չկատարեն լինի արտար ազատ թափանցիկ ընտրություն Պարոն Բալասանյան դուք հայտարարեք որ Գյումրիում շրխկացնելու եք վերջի հանդիպման ժամանակ ինչ որն է շրխկացնել դուք կիմանաք դուք եք հայտարարել Ինչ ասած ես այդպիսի հայտարարություն չեմ կարող Դա ըստ երևույթի նույնն է ինչպես Սերժ Սարգսյանն էր ժամանակին հայտարարում որ ես այդպիսի շրխկացում չեմ ասել ես ասել եմ ժողովուրդը գնա ուրեմն շատ մասնակցություններին ակտիվ մասնակցություն ունենա եւ ընդրի ում ուզում է ես այդպիսի բան չեմ ասել ուղղակի հիմա բերեք եթե ինչ որ հարց եք տալիս հետագայում այլ նաև երանգներ չտակ, տվեք հարցեր, որը անհրաժեշտ է ձեզ։ Դե իմ շանսը կնահատելու է ժողովուրդը։ Իմ կատարած աշխատանքով, քանի որ ես գործող քաղաքապետ եմ։ Պարոն Բալասանյան, ինչպես է գնահատում մինչ այս պահը։ Նու մի քիչ ակտիվությունը քիչ է, որովհետև 11-ի դրությամբ ոնց որ 7554 էր, ես ավելի շատ էի պատկերացնում։ Տեսնենք հիմա երկրորդ մասը, այսինքն օրվա կեսի երկրորդ մասի 3 ժամը մինչև ժամը 2-ը ինչ կլինի, կուզենայի որպեսզի ակտիվ մասնակցություն ունենային, որովհետև կարևորում եմ, նույնիսկ քաղաքապետին ընդգրում, հավականի որ նոր ընտրելու է քաղաքապետ։ Պարոն Բալասանյան, 2 օր առաջ քարոշության վերջին օրը տեսալով ակներ սկսեցին շրջանառվել տեխնատուներից մեկի մասին, նրա անցյալից որոշ դրվագներ հիշեցնելով, հետո տեխնատուն ձեր պատասխան
տեսալովակով հանդես եկա, որտեղ ձեր անցյալից այն դրվագներ հիշեցնում, ձեր տարբեր քաղաքական կուսակցություններ փոխելը եւ այլն, այսպես ամեն ինչպես կմեկնաբանեմ։ Դե ճիշտ ասած, ես չգիտեմ ինչ մեկնաբանեմ, բայց ասեմ, որ եթե նման հարց կա, որ պետք է համապատասխան մարմինները զբաղվեն, թող զբաղվեն, ինչի մասին։ Դուք եք տեսալովակի հեղինակը կամ ձեր ծառայությունները։ Ոչ։ Այդ դեպքում ինչու ձեզ պատասխանը եղավ։ Ոչ։ Չգիտեմ, իրեն հարցրեք։ Նաև հրահանգվել են Գյումրի գարեջրի աշխատակիցներին, Անուշարան Հրուշակեղենի աշխատակիցներին նախապես ցուցակներ կազմել եւ այլն ներգրավել ընտրական գործընթացներում։ Սա լծակների։ Ինձ թվում է, որ գարեջրի գործարանը եւ Հրուշակեղենը, քանի որ ես չգիտեմ, քանի տարի եմ աշխատում, երևի 92 թվականից պետք չի ցուցակներ հավաքել։ Այնտեղ արդեն ցուցակը հավաքած է, եթե քննական վստահված անձիկ, ովքեր նաև կարագյուղի գարեջում են աշխատում։ Իսկ ինչի՞ պիտի չլինեն, թող լինեն, ով պետք է լինի։ Պետք է կարողանանք վերահսկել, որպեսզի անգամ խախտումներ չլինի։ Այդուք գնացեք, այնպիսի վերահսկողություն սահմանեք, որ խախտումներ չլինեն։ Այսօր ես անում եմ ամեն ինչ, որ որևէ խախտում չլինի, փող բաժանել չլինի, ամեն ինչ վերահսկում եմ։ Մասնավորապես ունեմ շատ վստահված անձեր։ Իսկ ինչի չուղարգենք։ Իսկ ինչի չուղարգենք, ինչ ուղարգենք, բա։ Պան Բալասանյան, նաև նախընտրական շրջանում ամբողջ Գյումրին, այսպես ասենք, ձեր լուսանկարներն են, նաև գրառումներ, որ նստարան եք տեղադրել, ճանապարհ եք բարեկարգել, դա ինչու եք ներկայացնում նախընտրական։ Նորմալ է, ճիշտն ասած, գործ է կատարված, գործ է կատարված եւ գործ է կատարված եւ ներկայացնում եմ, որևէ խախտում կա այդտեղ։ Խախտում կա։ Խախտումը այն է, որ դուք ցույց եք տալիս։ Եթե խախտում կա, կարող եք փողոքել։ Որևէ խնդիր չկա։ Բոլորն էլ ներկայացնում են իրենց ծրագրերը։ Ես էլ իմ ծրագիրն եմ ներկայացրել, կատարված անելիք եւ արվող աշխատանքների համար։ Սարգսյանից, որ ձեզ առաջարկեց, սատարեց։ Եվ ինչու Բալասանյանն աշխիքով։ Ես բոլորից գոհ եմ, որ այսօրվա դրությամբ գործող քաղաքապետի աշխատանքից գոհ եմ։ Տեսնենք հիմա մեր բնագիճը գոհ կլինի թե չէ։ Պարոն Բալասանյան, այսօր հանուն ինչի քվեարկեցիք եւ ո՞նց։ Հերթող էլի։ Հերթ։ Ինչի քվեարկեցիք այսօր եւ ո՞ւմ եք կոնտրակտ ասում։ Այսօր իմ թորնիկների հետ էի, հանուն իրենց աբագայի, հանուն մեր քաղաքի, ինչ ասեմ, որտեղ ես գիտեմ իմ աշխատանքը ազնիվ, անաչար եւ շատ աշխատանք կատարեցի այս 4 տարիների ընթացքում, շատ։ Այսքան աշխատանք որևէ տեղ չի կատարվել։ Ազնիվ աշխատեցի եւ ունեմ շատ մեծ աշխատասիրություն։ Եվ այդ երանդով կշարունակեմ, եթե ընդրեն, աշխատել հաջորդ 5 տարի։ Պարոն Բալասանյան, դա շնորհակալություն։ Պարոն Բալասանյան, ամենաբարության խնդիրը դուք չի դուք ասում եք բազմաթիվ։ Դե այդ դու ինտերնետը։ Պարոն Բալասանյան, ես էի առաջարկել, որովհետեւ չի կարող այդպես լինել։ Իսկ Պարոն Բալասանյան, ժամանակ ինչպես եք ծեր Սարգսյանին շնորհակալություն հայտնելու։ Տեսյուն, տեսյուն։